Ընդհանրապես Ռուսաստանի պես հսկայական տարածքի եւ ոչ միատար տարածքի մասին խոսակցությունը տեղավորել մի կարճ հաղորդման մեջ բավականին դժվար բան է եւ այդ պատճառով ինձ պետք է որոշել թե ես ինչն եմ ընտրում որ մի կողմից որոշակի համապարփակ պատկերացում լինի մյուս կողմից այսպես վրայով թռնելով չգնանք հա նախ ուզում եմ ասել որ հենց իրենք ռուսները անընդհատ վեճերի մեջ են այն բանի մասին, թե որն է իրենց ազգային գաղափարը, ինչի ընկած այդ ազգային գաղափարի հիմքում, ընդհանրապես ռուսականությունը ինչ բան է, գոյություն ունի թե ոչ, եւ եթե գոյություն ունի, ինչով է սոսնձված, արյունով թե մշակույթով, եւ այդ հարցերի, հարցականների շարքը այնքան երկար է տևում եւ այնքան մեծ է, որ ես կարծում եմ դրա վրա ընդհանրապես այսօր իմաստ չունի կանգառնել, ես կանգառնեմ որ ապրիորի վերցնելով այն թեզը, որ դա այնուամենայնիվ մշակութային միավոր է, ոչ թե արյամբ ուրեմն սոսնձված միավոր, հա։ Ցանկացած ազգ իր պատմական ճանապարհը անցնելիս կարծում եմ, որ հենվում է որոշակի մշակութային կոնստանտների վրա, որոշակի անգամ նախատիպային կոնստանտների վրա, որոնք կարելի է գուցե եւ անվանել մշակութային կոդ։ Եվ ինձ հետաքրքիր էր, թե կարող եմ ես արդյոք հետևել, թե այ Ռուսաստանի համար, ռուսական այդ ազգային գաղափարախոսության համար, մտածելակերպի համար, աշխարհի պատկերի համար, որոնք են այդ հիմնարար սյուները, այդ մշակութային կոդերը, եւ ես այսօր կհասնեմ կանգառնել երկուսի վրա, որոնք կարծում եմ բավականին կարևոր են եւ որոնք ոչ միայն ռուս, այլ եւ օտարազգի հետազոտողների կողմից ընդունվում են որպես այդպիսիք, որպես հիմնասյուրեր։ Ուրեմն առաջինը, որի մասին ուզում եմ խոսել եւ որը օգտագործելու եմ հենց ռուսերեն, որովհետեւ այն չի ենթարկվում բառացի թարգմանության, կոչվում է սաբորնեստ։ Ուրեմն այդ սաբորնեստ կոչիցյալը ինչի՞ չի ենթարկվում, որովհետև դա ոչ թե բառ է, այլ թանձրույթ է, հասկացույթ է։ Եվ ինչպես էլ թարգմանես, միայն մի շերտը կարող ես բացել, այդ պատճառով ես կշարունակեմ օգտագործել ռուսերեն, բայց նախ երևի փորձեմ որոշակի սահմանում տալ, թե ինչպես են ռուսները հասկանում այդ սաբորնեստ ասածը։ Դա երևի ամենահակիր ձևով, եթե ձևակերպեմ դա, կարելի ասել, որ դա մարդկանց ազատ, ազատական հոգևոր միասնությունն է, որը դրսևորվում է ինչպես հավատքի, ինչպես եկեղեցական կյանքում, այնպես էլ աշխարհիկ կյանքում։ Եվ այդ ազատական հոգևոր միասնությունը հիմնված է եղբայրական սիրո եւ Աստծու հանդեպ տածած սիրո վրա։ Եվ բնականաբար այդ երկու ուրեմն բաղադրիչների միջև աշխարհիկի եւ եկեղեցականի կա ներքին կապ, շատ հստակ ներքին կապ, բայց այնուհանդերձ եթե վերցնենք թե ինչպես է դա ինստիտուցիոնալացվում այդ հասկացությունը, այն ճյուղավորվում է պահպանելով ներքին կապը եւ հիմնականում երկու տեսք է ստանում։ Առաջինը դա շատ կարեւոր հարցերի համար գումարվող ժողով, մարդկանց ժողով, եւ երկրորդը դա այն տաճարն է, որտեղ տարբեր եկեղեցիների հոգեվորականները, ներկայացուցիչները միաժամանակ ժամերգություն են անցկացնում։ Այսով տեսնում ենք, որ այդ ներքին կապը բավականին հստակ է։ Պետք է անպայման նշել, որ դա առաջին հերթին այդ սիրո վրա հիմնված եւ այդ եղբայրական եւ Աստծու հանդեպ տածած սիրո շնորհիվ ձևավորվող այն բարոյական իդեալն է, որը օգնում է մարդկանց միավորվելու եւ միավորելու ճշմարտությունը գտնելու իրենց ջանքերը։ Սա շատ կարեւոր է եւ սա դարեր շարունակ ընկած է եղել այդ աշխարհի պատկերի հիմքում ռուս ազգի համար։ Այդ ուղափառ արժեբանական համակարգում մնացած բոլոր արժեքները ազանցյալ են այդ սաբորնես գաղափարի եւ բացում են դրա տարբեր շերտերը։ Հիմա նորից մի փոքր կրոնին վերադառնալով պետք է ասել, որ հավատքի տեսանկյունից դա այդ սաբորնեստ կոչեցյալը մարդուն ի վերուստ տրված շնորհի ինտուիտիվ հայտնություն է, այսինքն ինքը ներսից եկող բան է։ Սա շատ կարևոր է իմ հետագայում ասվելիքի վերաբերյալ, որովհետև դա անպայման պետք է ներսից գա, պետք է գիտակցվի ներսից, դրսի պարտադրանք քանդում է, փչացնում է ամեն ինչը։ Ու անմիջապես, քանի որ դրա մասին խոսեցի, մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որ խորհրդային կարգերի օրոք,
Այդ իմաստը լրիվ նենգափոխվեց։ Ինչի նենգափոխվեց, որտեվ այդ ներքինը փոխարինվեց ինչ որ անհասկանալի ընդհանրական կամքով, այսինքն բավականին հասկանալի կուսակցության ընդհանրական կամքով, որը վերևից էր իջեցվում։ Եվ որպես արդյունք այդ ավանդական մտածելակերպը, ավանդական պատկերացումը աշխարհի մասին նենգափոխվեց եւ փոխարինվեց կոմունիստական գաղափարախոսությամբ։ Ուրեմն վերբալ արտահայտություններն է ստացել, մասնավորապես փիլիսոփայական միտքն է ձևակերպել այն, եւ գրեթե բոլոր ռուս փիլիսոփաները անդրադարձել են այդ գաղափարին, եւ ամեն մեկը յուրովի է մեկնաբանել, բայց մի բան իրենց ընդհանրացնել է, իրենք բոլորը համարում են, որ այդ սաբորնեսը ընկած է հենց այդ ազգային գաղափարի հիմքում։ Իսկ ոչ վերբալ դրսևորումները սկսվում են դեռ հեթանոսական շրջանից, ճիշտ է, հետո քրիստոնեական շրջանում դրանք ամրապնդվում են, բայց հեթանոսական շրջանից այն ծեսերի, ավանդույթների, տոների շնորհիվ, որոնք մասնավորապես կապված են ջրի հետ, կոչվում են կուպալսկի պրազնիկի, ու մասնավորապես Իվան Կուպալայի տոնը, որը, ի դեպ, եթե նայենք նաև լեզվի արձագանքը, ապա ռուսերենում բոլոր այն բառերը, որոնք այդ նույն արմատը ունեն, կուպա, վկուպե, սավակուպնս, այդ բոլոր բառերը այդ միասնականության, ուրեմն, գաղափարն են ցույց տալիս։ Ռուսական այդ շուրջ պարը, խառավոտը, այդ շուրջ պարը կախարդական շրջան է, և դարձյալ, ուրեմն, խորհրդանշում է այդ միասնականությունը, ու եթե համեմատենք մեր պարերի հետ, այնտեղ ավելի շատ զրույց է, այդ հանդարտությունը կա, այդ մեր այդ ռազմական տենչը, ռազմական ոգին այնտեղ չկա, հա, այդ ու այդ նույն խառավոտ, խառոմը, այդ դրանք էլ, այդ արմատները դարձան ցույց են տալիս այդ միասնության իմաստը։ Եվ ընդհանրապես եկեղեցաշինության մեջ այդ շրջանի կախարդական իմաստը պարտադիր էր ուղափառ, ուրեմն, եկեղեցաշինության մեջ և մանավանդ մոնումենտալ գեղանկարչության մեջ։ Ու նույնիսկ այդպիսի կարծիք կա, որ ռուսական եկեղեցիների այդ գմբեթները, որոնք, եթե հիշում եք, սոխի ձև ունեն, հա, ինչ են, դրանք կրկնակի իմաստ ունեն, ներքևի մասը կարծես աշխարի վրա իջած երկնական մարն է, իսկ վերևի մասը կրակի լեզվակ է հիշեցնում ու կարծես թե խորհրդանշում է այդ բոցավառ աղոթքը, որը ուղված է դեպի վեր, դեպի խաչն այդ լեզվակը ուղված, և որը նշանակում է, որ այս աշխարհիկ կյանքում մարդիկ անընդհատ աղոթում են, որ հաղորդակից դառնան բացարձակ իդեալական միասնությանը, Սուրբ Երրորդությանը, հա։ Եթե շարունակականության մասին խոսենք, պարզ է, որ խորհրդային շրջանում այդ ամեն ինչը ընդհատվեց, բայց 21-րդ դարի շեմին երևի ամենաակտիվ հայտը այդ վերականգնելու մոնումենտալ ուղափառ գեղանկարչությունը հայտնեց, և սկսեցին եկեղեցիներ, ինչի, որովհետև այդ շրջանում պերեստրոյկայից սկսած, հա, այդ շրջանում պահանջ առաջացավ վերանայելու, վերաիմաստավորելու եկեղեցի ժողովուրդ, եկեղեցի իշխանություն, հարաբերությունները, և դա երևի կարելի առաջին փուլը համարել, իսկ երկրորդ փուլը նշանավորվում է Մոսկվայում այդ Քրիստոս Փրկչի հայտնի տաճարի վերականգնմամբ, և դա շատ ուժեղ խթանեց ընդհանրապես մոնումենտալ ուղափառ գեղանկարչությունը, սունկի պես սկսեցին եկեղեցիներ աճել, և ակադեմիական շրջանակներում հատուկ դասընթացներ անցկացվեցին, իսկ հիմա այսօրվա փուլը երևի թե կարելի համարել արդեն այդ արդյունքները իմի բերելու, իմաստավորելու և դրանց դերը և տեղը արվեստում որոշելու համար, հա։ Հիմա երաժշտությունը, երաժշտության մեջ դա ամենավառ արտահայտությունն է երևի ստացել, դե չեմ ասում ժողովրդական երգերը, այդ խառավոտները եւ այլն, բայց դասական երաժշտությունը, իհարկե դասական օպերային ռուսական երաժշտությունի ակունքները պետք է Եվրոպայում փնտրել, բայց բոլոր փորձերը ռուսականացնել այդ օպերային արվեստը դարձյալ կապված է այդ Սաբորնես գաղափարի հետ, ընդ որում երկու տեսակի տեքստերի առումով էլ, թե վերբալ տեքստի, թե երաժշտական տեքստի։ Եթե վերբալ տեքստի առումով տանում է մեզ, ասենք, չգիտեմ, Մուսորսկու մոտ, Գլինկայի մոտ, Բարիս Գադունովը, Խավանշինան, Ռուսլանը և Լյուդմիլան, տանում է դեպի անցյալի հերոսական դրվակները, գովերգելով այդ դրվակները, ապա երաժշտական տեքստի առումով այստեղ շատ մեծ դեր է սկսում խաղալ
Երկչախումբը եւ զանգերի ողանջները։ Եվ կարելի է նույնիսկ ասել, որ այդ զանգերի ողանջները որոշակի կազմակերպական դեր են խաղում օպերաներում ռուսական, միավորելով թե վերբալ տեքստը, թե երաժշտական տեքստը։ Եվ ավելին, խորհրդային շրջանում այն ստեղծագործությունները երաժշտական, որոնց մեջ այդ սաբորնս առկա էր, դրանք էին դասվում որպես դասական ուրեմն ստեղծագործություններ։ Հասանք գրականությանը։ Իհարկե, վերբալ առումով ամենա այսպես արտահայտիչ ավել ամենավառ ձևով դա դրսևորվում է գրականության մեջ։ Ես չեմ անդրադառնա հին հնին հնագույնին, որտեղ ակնհայտ է, որ այնտեղ դա պետք է լինի։ Իրենք ռուսները ասում են, որ եթե կա երկու ֆենոմեն, ինչի մասին իրենք կարող են ասել, դա մեր ամեն ինչն է, այդ երկու ֆենոմեններն են Սաբուրնսցը եւ Ալեքսանդր Պուշկինը։ Ուրեմն բնականաբար սկսեմ Պուշկինից, որը շատ բան է սկսել։ Բայց իհարկե ես չեմ կարող անդրադառնալ ամբողջ Պուշկինյան դիսկուրսին, խոսույթին, թերևս երևի նշեմ նրա Կապիտանի աղջիկը Վիպակը, որտեղ այնտեղ դա շատ շատ վառ է արտահայտված, իսկ ի՞նչն է վառ արտահայտված, այդ Աստծո ողորմության գաղափարը, որը հակադրվում է աշխարհի կարդարադատությանը, այսինքն հերոսները բոլորը գործում են այդ ուղափառ բարոյագիտության սկզբունքով, համաձայն որի չընդունել, չճանաչել, անգամ չգուրգուրել խեղճին, թույլին, կարիքավորին, անգամ նզովյալին ուղափառ բարոյագիտության համար խորտ երևույթ է։ Եվ այդ գիծը կարելի է տեսնել ամբողջ 19-րդ, 18-րդ, 19-րդ դարի գրականության մեջ, անգամ Պուշկինյանը այդ Կապիտանի աղջիկա Պուգաչովը, որը երկիրը ցնցելու հայտ է ներկայացնում, իր առօրյա կյանքում միևնույնը հետևում է այդ բարոյական օրենքներին, հա՞։ Գոգոլը, երևի Գոգոլի Տարաս Բուլբայի մասին կարելի է խոսել, որովհետև այստեղ նույնպես շատ հետաքրքիր այդ գեր անձնական պարտքը համընկնում է մենքի նկատմամբ ունեցած պարտքի հետ։ Դե Տաստոյի մոտ ամբողջ պատերազմն ու խաղաղությունը հիմնված է այդ անտեսանելի, անքակտելի, աներևելի միասնությունը ճանաչելու վրա։ Եվ անգամ, ասենք, Սալտիկով-Շիդրինը, որը հետո Սալտիկով-Շիդրինի մոտ ավելի շատ սոցիալական շերտն է, բայց անգամ այդ սոցիալական շերտի տակից ծլում է այդ միասնականության գաղափարը։ Դաստայևսկու-Ռասկոլնիկովի մեղքը այն է, որ ինքը համարձակում է իրեն դուրս դնել այդ ընդհանրական մենքից և կամայական ձևով որոշել իր և ուրիշների կյանքի արժեքը, հա, ու ընդհանրապես Դաստայևսկու մոտ, ուզում եմ նույնիսկ մի ցիտատ կարդալ, ինքը շատ հստակ է դնում այդ միասնական մեղքի գաղափարը, տեսեք ինչ է գրում, ժողովուրդը չի ժխտում հանցանքը և գիտի, որ հանցագործը մեղավոր է, բայց ժողովուրդը նաև գիտի, որ ինքը նույնպես մեղավոր է ամեն հանցագործի հետ միասին, բայց մեղադրելով իրեն, նա հենց դրանով էլ ապացուցում է, որ չի հավատում միջավայրին, որ միջավայրն է կախված իր ժողովրդի մշտական ապաշխարանքից և ինքնակատարելագործումից։ Եվ այս գիծը հետո էլ է շարունակում ռուս գրականության մեջ, թեև սիմվոլիստների ժամանակաշրջանում որոշակի ձևափոխումների է ենթարկում, իսկ խորհրդային ժամանակաշրջանում դարձյալ նենգափոխվում է, բայց միևնույն է, թե գաղթօջախներում, թե Ռուսաստանում ապրող գրողները, ոմանք իհարկե, աշխատում էին այդ ժամանակի կապը չկտրել, նո մասնավորապես կարելի է հիշել Բաբելին իր կոնարմայով, Շուկշինի պատմվածքները, Աստաֆևին, այս Աստաֆևի ստեղծագործություններից մեկի մասին երևի արժե ավելի երկար խոսել, որովհետև այս ստեղծագործության մեջ դրվում է ռուսների ընդհանրական մեղքի խնդիրը, խորհրդային ռուսների ընդհանրական մեղքի խնդիրը և Աստծո պատժի հարցը այդ կապակցությամբ, և ընդհանրապես այդ ամբողջ ստեղծագործությունը կազմված է այդ սատանայականի պատժելու վրա և հիմնված է այսպես կոչված խորհրդային հայրենասիրության և քրիստոնեական խղճի միջև եղած անդունդի շուրջ։ Եթե գանք արդեն նորագույն ժամանակների գրականության, ապա ես երևի թե կուզենայի շեշտել այսպես կոչված հակաուտոպիաները ռուսական, ուրեմն, դիսկուրսում։
Ինչ են դրանք։ Դրանց երևի թե երկու խմբի կարելի է բաժանել։ Առաջին խումբը ավելի վաղ են առաջացել, դրանք պայմանավորված են Ռուսաստանում տիրող իրավիճակով, այդ մի տեսակ ապագայի նկատմամբ եղած վախով են պայմանավորված, որովհետև ինչ էր այդ ժամանակ, մարդիկ չգիտեին ինչ է իրենց սպասում, այդ սահմանադրության շուրջը դիսկուրսեր սկսվել բավականին այսպես լուրջ, ահաբեկչական ակտերն էին շատացել եւ մարդիկ չգիտեին ինչ է իրենց սպասում, եւ այդ շրջանի ուտոպիաները հիմնականում շատ այսպես չափազանցված վատ նկարագիր էին տալիս Ռուսաստանի ապագայի, մի դեպքում դա ասենք շատ թույլ նախագահն էր, մյուս դեպքում ծախված ուրեմն քաղաքական տեխնոլոգը, երրորդ դեպքում հաղթած ահաբեկիչ, այսինքն շատ պեսիմիստական, հորետեսական այսպես միտում կար։ Իսկ երկրորդ խումբը այդ հակաուտոպիաների, որը ավելի երկար կյանք ունեցավ ի դեպ եւ դա գուցե եւ պատահական չի, հակառակը խոսում էր այն մասին, որ 21-րդ դարի առաջին իսկ կեսից Ռուսաստանը անցնելու է ուրեմն բացարձակ ավտորիտար ռեժիմի, մեկուսանալու է աշխարից, հակադրելու է իրեն ամբողջ աշխարին, եւ մասնավորապես Սարոկինը ունի Ձենյապրիչնիկը կոչվող վեբ, որտեղ նկարագրված է այդ 2027-28 թվականների Ռուսաստանը բացարձակ մեկուսացած աշխարից, եւ ոչ միայն բառից փոխաբերական, այլեւ բուն իմաստով պատով, մեծ ռուսական պատով։ Այդ պատից դուրս ինքը հակադրվում է այդ դրսի սատանեությանը, իսկ պատից ներս վերականգնվում են արխաիկ սովորույթները, ծեսերը, անձնանունները, տեղանունները եւ անգամ այդ այսպես կոչված ապրիչնինան, որը ըստ էության ռուս թագավորների, կայսրների անձնական զինախումբներ եւ այդ ապրիչնինայի առաքելություններ պահպանել անվտանգությունը եւ պատժիչ միջոցներ դիմել նրանց նկատմամբ, ովքեր դրա դեմ են դուրս գալիս, հա։ Այդ շրջանում միաժամանակ հետո նաեւ հայտնվեց մեկ ուրիշ ստեղծագործություն՝ Ելիզարովի գրադարանավարը։ Այստեղ մի քիչ ուրիշ մոտեցում է եւ սկզբից թվում է, որ դա նոստալգիա է խորհրդային շրջանի հետ կապված, բայց իրականում այստեղ ինքը դնում է շատ մի հետաքրքիր գաղափար, ինձ թվում է, որ մշակութային հիշողությամբ հարցերը չեն լուծվում, որովհետեւ ինքը աղճատվել է, կտրտվել է եւ այլն։ Ինչ է պետք անել, պետք է դիմել ծեսերին, ծեսերի հզորագույն ուժին։ Իմիջիալոց ես մի բան բաց թողեցի, հիմա կվերադառնամ դրան, որտեւ դա կապ ունի։ Ես բաց թողեցի, որ սոցիալական կյանքում այդ սաբորնես գաղափարը լրացուցիչ ձևով արտահայտվում էր նաև մեկ այլ հասկացության միջոցով, որը կոչվում է համայնքայինություն, հա, ապշիննս։ Եթե հին ժամանակներում դա արտահայտվում էր, եւ բավականին երկար իմիջիալոց պահպանվեց, արտահայտվում էր դարձյալ ծեսերի միջոցով, ամենօրյա առօրյա կյանքում, օրինակ, համայնքի անդամները պետք է օգնեին ամեն մեկին հերթով, կարևոր ժամանակահատվածներում, ասենք հնձելու ժամանակ, վարելու, բերքը հավաքելու ժամանակ, բոլորը պետք է բոլորին հերթով օգնեին, եւ այդ համայնքը դառնում էր այդտեղ բնակողների համար առանձին աշխարհ, եւ հին ժամանակներում այն կատարում էր նույնիսկ պետականության ֆունկցիա, իսկ հետո բավականին երկար ժամանակ պահպանում էր պետության ատրիբուտները, նույնիսկ ասենք ներսում, իր ներսում գործել սովորական իրավունքի համաձայն, այդ դատավարությունները անցկացնել, նորմերը, բարոյական նորմերը բոլոր հետևում էին այդ, բայց մյուս կողմից այդ համայնք աշխարհները շատ տարբեր ծավալ կարող էին ունենալ, կարող էր լինել մի թաղ, մի գյուղ, մի քաղաք, բայց նրանք որպես այդ սաբորնեստի վրա հիմնված միասնական գաղափար միավորում են եւ դառնում են մի հսկայական համայնք աշխար՝ Ռուսաստան։ Այդ Ելիզարովին, եթե վերադառնանք, Ելիզարովի մոտ այդ ծեսերին վերադառնալը առաջարկվում է որպես փրկություն վերադառնալու այդ հին սովորույթներին եւ հին աշխարհընկալմանը, հա, եթե կարելի այսպես ասել։ Հիմա, եթե գանք քաղաքական մշակույթին, ապա երևի թե այստեղ արժե, դարձյալ չեմ հասցնի շատ երկար խոսել, այստեղ արժե կանգնել ուրեմն սաբորնեստ եւ ժողովրդավարություն զույգի վրա, որտեղ այստեղ ակնհայտ հակասություն կա։ Որն է այդ հակասությունը? Պարլամենտի եւ սաբորի միջեւ։ Պարլամենտական մոդելը ենթադրում է, որ պատգամավորը ներկայացնում է իր էլեկտորատը,
Մի ուրիշ պատգամավոր, մի ուրիշ, եւ այդ էլեկտորատները տարբերվում են։ Եվ ներսում պարլամենտի ամբողջ այդ գործընթացը տեղի ունենում այդ տարբեր շահերի, տարբեր խմբակցությունների միջև տեղի ունեցող ուրեմն խորհրդակցությունների, բանավեճերի միջոցով, եւ ի վերջո այդպես են գալիս համաձայնության։ Սաբորը ճիշտ հակառակն է, սաբորը ամբողջ ժողովուրդն է։ Այնտեղ բացառվում է, որ լինի բազմակարծություն։ Սաբորը ասում է կամ այո, կամ ոչ։ Եվ այդ առումով ինքը ընդգծված պլեբիսցիտային էություն ունի։ Այս հակասությունը այսօրվա Ռուսաստանում բավականին լուրջ է, որովհետև ես կարծում եմ շատ բաներ են բխում հենց դրանից, իսկ դա իր հերթին կապված է երկրորդ, կարծում եմ շատ կարևոր, գուցե եւ ավելի կարևոր այսօր, ուրեմն Կոնստանտի հետ, այդ մշակութային կոդի հետ, որը հնչում է Ռուսաստանի օրհներքի առաջին իսկ տողում. Ռոսիա սվիշենը նաշե դերժավա։ Այդ դերժավա հասկացույթի մասին եմ ուզում խոսել, եւ այս անգամ պիտի մի քիչ նայեմ, որովհետեւ ես ուզում եմ, որ շատ ձանձրալի չլինի այս մի հասկացույցը դիտարկել լեզվաբանական տեսանկյունից, ուղղակի հասկանալով, թե դարերի ընթացքում ինչ իմաստային դաշտերով է լցվել այս հասկացույցը։ Հա, նոնա սկսենք իհարկե ծագումնաբանությունից, ինչը շատ կարևոր է, որովհետև եթե չեմ սխալվում, Ֆրեգեն էր ասում, որ անվանումը դա իմաստի ճանապարհ է։ Ուրեմն իմաստը գտնելու համար պետք է անվանումից հետ գնալ, հա։ Հիմա այդ դերժավա բառը առաջացել է հին սլավոնական դրժա բառից, եւ այդ պատճառով բոլոր սլավոնական լեզուներում այն գոյություն ունի տարբեր մոդիֆիկացիաներով։ Եվ այդ դրժա նշանակում է գերիշխանություն, տիրակալություն, հզորություն, այն ինչ տիրակալի ձեռքում է։ Եվ այստեղ կա նաև ուղղակի իմաստ, այն ինչ տիրակալի ձեռքում է, ուրեմն դրժավան նաև այն ոսկե գունդն է իր խաչով ու թագով, որը իրենց ձեռքում պահում էին բոլոր ռուս կայսրերը, եթե նկարները նայեք, իրենց դիմանկարները, բոլորի ձեռքում այդ գունդն է խաչով ու թագով, հա։ Ի դեպ այդ գունդը շատ ավելի թափանցիկ ձևով է ցույց տալիս ձերժավայի իմաստը, որովհետև այդ բռնել բառը, ձեռքի մեջ պահել ու բաց չթողնել իմաստը, ինչքան ուզում էր ձևափոխվել այդ հասկացույթը, միևնույնը մնում է իր հիմքում, եւ դա շատ կարեւոր է նաեւ այսօրվանը հասկանալու համար, հա։ 19-րդ դարի արդեն երկրորդ կեսերում երևի, հա, նույն այդ ակադեմիական բառարաններում այդ իմաստային դաշտը սկսեց լցվել համանման բառերով, օրինակ հայտնվեց դերժավեց, տիրակալ, դերժալնիկ, զորավարի, տեսնում ես, բոլորը նույն արմատը ունեն, զորավարի օգնական, դերժավնը, այսինքն հզոր իշխանության շնորհիվ ինչ-որ բանի հասնող, նույնիսկ կենցաղ մտավ, դերժալին, այդ դերժալինը այն բազրիքի վերևի մասն է, հա, որից բռնվում ես, ճաղերը, հա, դերժալկը, կոտ, եւ այլն, եւ այլն։ Եվ հետաքրքիր է, որ մինչև 1917 թվականի հայտնի իրադարձություններ այդ եկեղեցական եւ աշխարհիկ իշխանության, այսինքն ինքնակալության միջև հոգեոր կապը չէր կտրվում, ինքը շարունակում էր մնալ, բայց 17 թվին դա շատ կտրուկ եւ շատ այսպես վտանգավոր ձևով կտրվեց, շատ արագ եւ վտանգավոր ձևով կտրվեց։ Ինչ տեղի ունեցավ, նա պետք էր մեկը մյուսով փոխարինել, պետք է թողնել բառը լցնելով այն ուրիշ իմաստով, պետք է թողնել ճանաչելի ձևը իմաստափոխելով այն, եւ ինչ տեղ ունեցավ խորհրդային շրջանում այդ ուղղափառության փրկության գաղափարը վերասակրալացվեց եւ տեղափոխվեց կոմունիստական կուսակցության առաջնորդների վրա, այսինքն նրանք դարձան ժողովրդի հայրեր, նո հայրեր չեղան, բայց հայրերը բազմաթիվ էին։ Ուրեմն, եւ ընդհանրապես հետաքրքիր է, դա երևի բոլորը գիտեն, դա որ այդ փրկության գաղափարը կոմունիստական գաղափարախոսության մեջ փոքր դեր չէր գրավում, այլ հարց է, որ նա այդ հին կրոնական պաշտամունքը խորհրդային տարիների շրջանում տարալուծվեց խորհրդային հայրենասիրության եւ կոմունիստ կառուցողի բարոյական կոդեքսում, հա, տարալուծվեց եւ
Ուրեմն փոխարինվեց այդ հին գաղափարախոսությունը, ճանաչելի գաղափարախոսությունը կոմունիստական գաղափարախոսությամբ։ Ինչ եղավ պերեստրոյկայի ժամանակ այդ ձեռժավայի հետ։ Պերեստրոյկայի ժամանակ հետաքրքիր էր, որ թեև հայտնվեցին լրիվ նոր իմաստներ, այսինքն մինչ այդ խորհրդային մարդու համար անթույլատրելի օգտագործման համար իմաստներ, այնուամենայնիվ նորմալ էր թվում, որ սկսեցին վերադառնալ այդ միջ հեղափոխական տերմինաբանությանը, ինչի, որովհետև մարդիկ կորցնում էին իրենց կողմնորոշիչները և որտեղ պետք է գտնեին, վերագտնեին, բնականաբար որոշ առումով ճանաչելի ուրեմն տիրույթներում, հա, եւ այդ ճանաչելի տիրույթներից մեկը հենց այն էր, որ այդ ձերժավն ասածը ռուսական պետականության հիմնասյուներից մեկն է, եւ այդ միտումը շատ ավելի լուրջ տեսք ստացավ ավելի ուշ շրջանում, արդեն Պուտինյան շրջանում, ուրեմն քաղաքական դիսկուրսը լցվեց քննարկումներով այն մասին, թե այդ ձերժավն ըստ ժամանակակից իմաստով ինչ է, եւ այդ երեք սյուները ձերժավն ըստ սաբորն ըստ եւ դուխովն ըստ, հա, ընկալվեցին եւ մատուցվեցին որպես Ռուսաստանի փլուզման արևմտյան նախագծերի միակ այլ ընտրանք։ Սա աշխատում է, որովհետև հնուց եկող պատկերացում է իշխանություն ժողովուրդ հարաբերությունների մասին։ Այդ հինը պահպանելու, բայց միևնույն ժամանակ ժամանակակից աշխարհում իր ուրույն տեղը գտնելու ճիքերը Ռուսաստանի բերեցին նրան, որ ինչպես ասես չեն անվանում իրենք ռուսները իրենց ժողովրդավարությունը, ուրեմն յուրօրինակ, օրգանական, հոգևոր, սաբորն է, հա, բայց ինչպես էլ անվանեն, այդ մոդելները ստեղծվում է իշխանության կողմից, եւ սա երևի թե ռուսական ժողովրդավարության առանձնահատկություններից մեկն է։ Հիմա վերադառնալով այդ հակասություններին, որոնք են իմ կարծիքով, ես ոչ քաղաքագետ եմ, ոչ պատմաբան եմ, ես պարզապես մի մարդ եմ, որը բավականին շատ բան գիտի եւ դասիրակվել է այդ ռուս մշակույթի վրա, ռուսական մշակույթի վրա։ Ես կարծում եմ, որ հիմնական հակասությունը նրանում է, որ նույնախ այսօր կան ԶԼՄ-ներ, որոնց դերը շատ մեծ է։ Ինչ են անում ԶԼՄ-ները։ Նրանք հիմնականում իրավիճակային են, եւ այդ իրավիճակները, որի արդյունքում նրանք ինչ որ մի գործողության են դիմում, սոցիալ-քաղաքական բնույթ ունեն։ Հիմա այսօրվա Ռուսաստանի մարմինը վերքեր ունի, բավականին շատ վերքեր, որպեսզի այդ վերքերը ուրեմն բոլբոքվեն, բավական է ստեղծել կարծրատիպեր եւ այդ կարծրատիպերով քարկոծել այդ վերքերը։ Քարկոծվելով այդ մարմինը սկսում է դողդողալ, բլբլթալ եւ ստեղծվում է պատրանք, որ դա սաբորն է։ Իրականում դա սաբորնստի աստառն է, հակառակ կողմնա, որովհետեւ այդ պարագայում սաբորնստը շուռ է գալիս եւ դառնում է քսենոֆոբիա, այսինքն ինքը ինքնահաստատվում է ուրիշի հեճուկս ուրիշի, ոչ թե հանուն ինչ որ բանի, այլ ի հեճուկս ուրիշի։ Սա կարծում եմ բավականին վտանգավոր բան է, որովհետեւ ինքը կարող է անընդհատ բորբոքվել, այդ վերքերը կարող են անընդհատ բորբոքվել։ Բահանունը որտեղ է այդ դեպքում, որպեսի իրեն արդարացնի, այդ հանունը արվում է հանուն երկրորդի, հանուն ձերժավայի, եւ այսպես առաջինը սաբորնստը պահպանել է իր ուրեմն ձևը, բայց փոխել է իր բովանդակությունը, իսկ ձերժավնստը պահպանել է իր բովանդակությունը, բայց փորձում է փոխել իր ձևը։ Եվ այս հակասությունն է, կարծում եմ, այսօրվա ռուսական ամբողջ մշակութային տիրույթի հիմնական խնդիրը։ Եթե անդրադառնանք նշանաբանական դաշտին, ապա կարծում եմ, որ որոշակի ազդանշաններ կան վերադարձնելու այդ ճանաչելի եզրերը։ Օրինակ, երբ 2007 թվին Պուտինը ստեղծեց Ռուսկի Միր հիմնադրամը, այդ Ռուսկի Միրը այդ նույն համայնքայինության վերածնունդն է։ Երբ նա դուրս է գալիս ինտերնետային կապի մեջ ամբողջ Ռուսաստանի հետ, եւ այլ խնդիր, թե որքանով են հարցերը նախապատրաստված եւ այլն, բայց ամբողջ Ռուսաստանի հետ դուրս է գալիս կապի մեջ, հա, այդ սաբորը դարձնում, այսինքն դառնում է ամենայն ռուսաց նախագահ,
ճիշտ է, Ելցինի մասին էին ասում ամենայն ռուսաց նախագահ, բայց այս սա այդ նշաններն են, բայց արդյոք դրանք ստեղծում են այդ սիներգետիկ էֆեկտը, որը անհրաժեշտ է որ ժողովրդի մեջ, հաշվի առնելով նաև որ կան ԶԼՄ-ներ, որոնք զուգահեռ ուրիշ գործել են կատարում, հա։ Ես չգիտեմ արդյոք կա թե ոչ, որովհետև այ արդարացնելով հանուն դերժավայի այդ սաբորնես գաղափարի ձևափոխումը ժողովրդի, սովորական ժողովրդի մեջ սերմանվում է մի այսպիսի մոտեցում։ Այդ մոտեցումը շատ հստակ ձևով արտահայտել էր խորհրդային կինոնկարներից մեկի հերոսը, այդ «Անապատի սպիտակ արևը» հայտնի ֆիլմ կար, որի հերոսը ասում էր «Զադերժավո աբիդն»։ Այդ «Զադերժավո աբիդն»-ն է, որ տիրում է բոլորի սրտերը, ուղեղները եւ այլն եւ այլն։ Ինչ է լինելու, եթե այդ հակասությունը ինչ որ ձևով հնարավոր լինի լուծել, միևնույն ժամանակ բոլորովին չկտրելով արմատները, գուցե եւ կգա այն Ռուսաստանը, որի մասին երազում էր, ասենք, Բերձաևը, միջառուս Բերձաևը 5 Ռուսաստաններ էր նշում, հա, ուրեմն որն էր դա, Կիևյանը, թաթար-մոնղոլականը, մոսկովյանը, Պետրոս առաջինինը եւ խորհրդայինը, հա, եւ ասում էր, որ արչեվում է դեռ իսկական Ռուսաստան, այդ իսկական Ռուսաստանը կգա թե չէ, կախված է նրանից, թե որքանով այս հակասությունը ես կարծում եմ հնարավոր կլինի լուծել։ Դե իսկ եթե չլինի, ապա դարձյալ այդ լավագույն ուղեղները կշարունակեն իրենց տալ այն հարցը, որ մշտապես տալիս էին ռուս ինտելեկտուալները, ինչ անել, որ ստացվի, եւ ով էր մեղավոր, որ չստացվի։